160 թեմի հարգելի հետևողներ կզրուցենք Նաիրա Կարապետյանի հետ։ Տիկին Կարապետյան, հանրային, քաղաքական տարբեր շրջանակներ անդրադառնում են այսօր Տավուշի հանուն հայրենիքի շարժմանը, բայց միջազգային տարբեր դերակատարներ դեռևս համարժեք չեն արձագանքում երկրում տեղի ունեցողին։ Սա ինչով է պայմանավորում դուք։ Տեսեք, հենց սկզբից եկեք ֆիքսենք, որ միջազգային շատ խաղացողների մոտ հետաքրքրությունը մեծ է, սակայն հետաքրքրությունը եւ գործողությունները իրարից խիստ տարբերվում են։ Անձամբ ես տանում եմ արդեն նամակներ, որոնցում հետաքրքրվում են թե շարժման մեթոդաբանությամբ, թե նպատակներով, թե ճանապարհային քարտեզով։ Մոտ երկու շաբաթ առաջվա քար լռությունը կոտրվել է։ Սակայն, եթե վերադառնանք իրական կյանք և ռեալ պոլիտիկի տեսանկյունից նայենք, այո, միջազգային արձագանքը այն չէ, ինչ պետք է լիներ, աղաղակող այս ապօրինությունների ֆոնի վրա պետք է լինեին կոշտ գնահատականներ, որովհետև շարժման հիմնական այդ ինքնաբուխ քայլերթը սկսվեց, երբ Հայաստանի ինքնիշխան տարածքը ուղղակի ինչ-որ մի հանձնաժողովի քմահաճ և միակողմանի որոշման վրա, առանց ունենալու ամբողջական բանակցված փաստաթուղթ և առանց պատկերացնելու Հայաստանի սահմանը որտեղով է սկսվելու և որտեղով է վերջանալու, ես չեմ խոսում արդեն այն մասին, որ սահմանազատումը և սահմանագծումը կատարվում է խաղաղության պայմանագրի ստորագրումից հետո, և եթե կան տարածքներ, որոնք Հայաստանին են պատկանում, այդ դեպքում քարտեզի փոփոխությունը տեղի ունենում ըստ սահմանադրության հանրաքվեով, այդ մասին չեմ խոսում, բայց այս փաստերը ներկայացվել են միջազգային հանրությանը և որևէ արձագանք, այո, դուք ճիշտ եք, որևէ կոշտ գնահատական, որևէ դատապարտում մինչ օրս մենք ինստիտուցիոնալ առումով չենք լսում, առանձին անհատների կողմից, առանձին պաշտոնյաների կողմից կան, բայց ինստիտուցիոնալ, այո, չեն լինում։ Ես դա կապում եմ նրա հետ, որ այս տարածաշրջանում արևմուտքի շահերը խիստ փոխկապակցված են Նիկոլ Փաշինյանի օրակարգի հետ և ուժեր, ես դա չեմ առանձնացնի արևմուտ կարևել Ռուսաստան և այլն, բայց գլոբալիստական ուժերը հովանավորում են թուրքական օրակարգին, իսկ թուրքական օրակարգի այսօրվա կատարողը Հայաստանի Հանրապետությունում Նիկոլ Փաշինյանի կառավարությունն է։ Տիկին Կարապետյան, հենց այս համատեքստում կցանկանայի անդրադառնալ նաև Հայաստանում ժողովրդավարության մասին պատկերացումներին, թեև դարձյալ արևմուտքը փոխփողում է, այդուհանդերձ տեսնում ենք, որ երկրում կա քաղբանտարկյալների մեծ թիվ, ինչը արձանագրում են նաև տարբեր սոցհարցումներ։ Կոնկրետ Արմեն Աշոտյանի գործին, եթե անդրադառնանք, ինչ պետք է սպասել այս պրոցեսից, եթե հաշվի առնենք, որ մասնագիտական տարբեր շրջանակներ արձանագրում են, որ սա ամենևին էլ արդարադատություն չէ, արդարադատության հետ առնչություն չունի։ Ինչու են լռում այն միջազգային դերակատարները, որոնք ժամանակին, օրինակ, ԵՄ դեսպանի մակարդակով ներկա են լինում դատական նիստերին։ Տեսեք, դուք շատ ճիշտ հարց եք բարձրացնում, ես մեկ առիթով ևս ասել եմ, այսօր եվրոպական արժեքները և ժողովրդավարությունը առաջին հերթին պետք է պաշտպանել հենց Եվրոպայից, այն աղաղակող երկակիս ստանդարտները, որով շարժվում են եվրոպական կառույցները Հայաստանի Հանրապետությունում, լուրջ մտահոգության կարիք են տալիս։ Արմեն Աշոտյանի դեպքը, գործը, այն անհասկանալի ռեպրեսիան է, որի վրա աչք են փակում եվրոպաշտոնյաները։ Վերջերս հանդիպումներից մեկի ժամանակ նորանշանակի ԵՄ դեսպանին հարց է ուղղվել հենց Արմեն Աշոտյանի քեյսի վերաբերյալ և նա ասել է, որ այդտեղ կոռուպցիոն գործ է։ Սա խոսում է այն մասին, որ ինչ պատվեր իրենց իջեցվում է, դա այդպես էլ նայում են։ Արմեն Աշոտյանի գործը դա այն գործն է, որը երևի թե դասագրքերում կգրվի որպես այս բռնապետական իշխանության ցայտուն բռնաճնշում, որովհետև եթե չկա տուժող կողմերը գնացել են հաշտության և մեղադրյալների մեջ Արմեն Աշոտյանին վերագրվող, անգամ դատախազի կողմից Արմեն Աշոտյանին վերագրվող գումարի չափը ամենափոքրն է և ազատազրկված է միայն Արմեն Աշոտյանը, խոսում է
լուրջ քաղաքական պատվերի մասին։ Ես ցավով եմ նշում, որ դեռևս տարիներ առաջ, շատ տարիներ, չէ, 5-6 տարի առաջ, չէ, 10 տարի առաջ Նիկոլ Փաշինյանից առաջ ուզում եմ ասել, Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովում նկարագրվում էր մի երկիր, որտեղ կան քաղաքական բանտարկյալներ, որտեղ ընդդիմությունը անտեսվում է, խոսքի իրավունք չունի, եւ ցանկացած ոչ իշխանահաճո գործի համար մարդիկ դատապարտվում են Եվրոպայի խորհրդի անդամը, եւ այդ պետությունը Ադրբեջանն էր։ Այսօր մենք փոխակերպվել ենք բռնապետական մի պետության, եւ այն ժամանակ էլ Եվրոպայի խորհրդը եւ Եվրոպական միությունը աչքեր փակում Ադրբեջանի կողմից իրականացվող այդ ռեպրեսիաների, եթե ի հակառակ դրան Հայաստանում որևէ մի ընդդիմադիր գործին մի թեթև ինչ-որ բան էր լինում, եւ դուք նշում եք ԵՄ դեսպանի մակարդակով ներկա էին լինում ցանկացած ակցիայի, այսօր կտրուկ փոխվել է վիճակը, եւ դրա պատասխանը շատ տխուր, շատ զավեշտալի, բայց շատ պարզ է. Նիկոլ Փաշինյանը կատարում է նրանց պատվերը, նրանք տալիս են Նիկոլ Փաշինյանին խաղալու ինչ-որ կարտ բլանշ, փոխարենը պահանջելով հլու հնազանդ ծառայություն։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։